Ողջունում եմ ձեզ, հարգելի գործընկերներ եւ հաճախորդներ։ Հաճախ արևային ջրատաքացիչ ընտրելիս մենք պետք է հաշվի առնենք մի քանի կարևոր հանգամանքներ։ Առաջինը իհարկե դա ձեր տանիքի վիճակն է։ Արդյոք բարվոք է տանիքի վիճակը եւ կարող եք այնտեղ տեղադրել 200-ից մինչև 400 լիտր տարողությամբ ջրատաքացիչներ։ Հաջորդը դա ձեր ջրագծերի եւ միացման կետերի վիճակն է։ Մյուս կարևորագույն հարցը, որ կարևոր է ձեզ համար արևային ջրատաքացիչներ տեղադրելիս, դա իհարկե ձեր վարկային պատմությունն է։ Եթե որոշել եք օգտվել պետական սուբսիդավորումից, որը տալիս է հրաշալի պայմաններ։ Իհարկե, նախքան արևային պրոդուկտներից օգտվելը կարևոր է իմանալ ձեր տարածաշրջանի արևային օրերի միջին քանակը, ինչպես նաև ծանոթ լինել Հայաստանի արևային քարտեզի։ Բացի հարևան ծանոթ ընկերներ եւ այլ աղբյուրներից տեղեկություն ստանալը, շատ կարևոր է նաև հուսալի աղբյուրներից ստանալ պաշտոնական տեղեկատվություն, թե ինչ են իրենց ներկայացնում այս կամ այն արևային պրոդուկտը։ Այդ դեպքում ձեր ակնկալիքները կհամապատասխանեն տվյալ պրոդուկտի տված բարիքներին եւ դուք հուսախաբ չեք լինի ձեր ընտրության հարցում։ Կարևոր գործոն է արևային ընկերության պատմությունը, տեղադրված արևային պրոդուկտները եւ իհարկե ամենակարևորը դա սպասարկման ծառայությունն է, որի արդյունքները դուք զգալու եք անընդհատ։ Giacomo արևային ջրատաքացիչների արտադրությունը համագործակցում է բազմաթիվ արևային ընկերությունների հետ։ Պահանջեք ձեր արևային ընկերությունից հայկական արտադրության ջրատաքացիչ։ Giacomo, մենք անընդհատ հոգում ենք, որ դուք արևի էներգիան օգտագործեք լիակատար ձևով։